Սահմանադրական կարգի տապալման կոչի մեղադրանքի առաջադրվել հրապարակ օրաթերթի գլխավոր խմբագրի Արմինե Օհանյանի դեմ 2 տարի առաջ Facebook-ում գրառում անելու համար։ Խմբագրին հրավիրել էին քննչական կոմիտե։ Որ ինչ-որ բան փորձելու էին անել, ես դեռ 1-2 տարի առաջ զգում էի, գիտեի ու տարբեր ազդակներ էր գալիս տարբեր մակարդակներից, հասկանալի էր, որ ընդհանուր լրատվամիջոցների դեմ այս ամեն ինչի իհարկե։ Բնական է, որ ինձ մի փոքր ճանաչող մարդը կհասկանա, որ ոչ մի ձևով սա չի կարող ինձ կաշկանդել։ Հայաստանում ԶԼՄ ներկայացուցիչների դեմ վերջին ամիսներին քրեական վարույթ հարուցելու երկրորդ դեպքն է։ Հայաստանն առաջին անգամ հայտնվել է լրագրողների անվտանգության պլատֆորմի հրապարակած զեկույցում մեդիագործիչների ձերբակալության պատճառով։ Խոսքն իմնեմնիմի ոդքասթի վարողներ Վազգեն Սաղաթելյանի եւ Նարեկ Սամսոնյանի ձերբակալության մասին է։ Դե ինչ ասեմ, խայտառակություն է ուղղակի, իրենք պետք է շարունակեն իրենց ոչ ցանկալի լրատվամիջոցներին, ովքեր որ իրենց գովքը չեն անում, թիրախավորել եւ այդպես շարունակելու են, որ չեմ տեսնում որևէ կաշկանդող բան ունեն իրենք։ Ազգային ժողովի նախորդ քառօրյա նիստի ժամանակ էլ ԿՊԱ-կան падգամավոր Լիլիթ Մինասյանն առաջարկեց ԶԼՄ-ներին պատասխանատվության ենթարկելու հերթական նախագիծը մշակել։ ԿՊԱ-կանին բարկացրել էր, որ լրատվամիջոցները գրում էին ադրբեջանցիների դիրքային առաջխաղացման մասին այն դեպքում, երբ ՊՆ-ն հերքում էր տեղեկությունը։ Թեպետ ավելի վաղ Ազգային ժողովի եւ կառավարության դիմաց լուրի իսկության մասին ապացույցներ էին բերվել։ Դա ընդհանրապես խայտառակություն է, որ այսինքն հերքեցին, ուրեմն վերջ, բայց հերքեցին եւ ոչ մի փահակապաստար չբերեցին, չէ՞, կոնկրետ այս դեպքի վերջին դեպքի համար։ Ինչ է սա նշանակում։ Սա ասում եմ էլի, որ սա նշանակում է Հայաստանի ադրբեջանացում, ուրիշ բան չեմ կարող ասել։ Ըստ Օհանյանի, իրականում նման ձևակերպումների տակ հաճախ թաքնվում է քննադատությունը չեզոքացնելու եւ այլընտրանքային կարծիքները դուրս մղելու փորձը։ Իսկ դա արդեն ոչ թե քաղաքական պայքար է, այլ տեղեկատվական դաշտի վերահսկում։ Չորրորդ իշխանությունը Հայաստանի անկախ պետության ընթացքում միշտ է եղել, իհարկե թիրախում, միշտ անհանգստացրել է իշխանություններին, հա, մենք միշտ խնդիրներ ենք ունեցել, լրագրողները, խմբագիրները, լրատվամիջոցներ են փակվել, բացվել եւ հազար ու մի պատմությունների միջով ենք անում։ Ես քանի որ դեռ ակունքներից եմ աշխատում, հա, այս դաշտում դրա համար այդ ամեն ինչի աչքի առաջ է եղել, այդ նորություն չի, ոչ էլ մեզ դա զարմացնում է։ Զրուցակիցներս ասում են, այսօր ավելի քան երբևէ ակնհայտ է, որ իշխանությունը չի հանդուրժում սուր հարցերը, քննադատական հրապարակումներն ու անկախ դիրքորոշումը։ Փոխարենը ձևավորում են հարմարավետ միջավայր, լոյալ եւ վերահսկվող տեղեկատվության համար։ Թիրախավորումը սկսեց վաղուց, կարծեմ 2019 թվականից, երբ փոխեցին սրբարտության եւ վիրավորանքի մասին դրույթները քաղաքացիական օրենսգիրքում եւ արդեն տուգանքները ընդլայնեցին, ընդ որում փոխելու նախաձեռնությունը գալիս էր Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանից, ով եթե դուք դատալեքսում ուսումնասիրեք, կհասկանաք, որ ամենաշատն է տարբեր լրատվամիջոցների դատական հայցեր ներկայացնում եւ տարբեր պահանջներ ներկայացնում։ Թոսունյանը նշում է, լրագրողները հայտնվում են թիրախում, երբ նրանց գրած տեղեկությունը իշխանության սրտով չի լինում։ Իսկ երբ իշխանությունը փորձում է սահմանափակել կամ վերահսկել լրատվամիջոցները, վտանգվում է ոչ միայն լրագրողի աշխատանքը, այլև հանրության տեղեկացված լինելու իրավունքը։ Ժողովրդավարության հիմքում ոչ թե լռությունն է, այլ բազմակարծությունը, իսկ բազմակարծությունն անհնար է առանց անկախ եւ ազատ մամուլի։ Իշխանությունը նաեւ լրատվամիջոցների մասով ունի հարցեր եւ այդ հարցերը փորձում է լուծի։ Նրանք, ովքեր ավելի այդ ֆինանսական մասով ոչ ավելի թափանցիկ են, ոչ ավելի պարզ է իրանց, իհարկե ոչ իշխանականները դե այդքան չեն կպնի։ ԶԼՄ-ները ժողովրդավարության կարևորագույն ինստիտուտներից են։ Լրատվամիջոցներն ըստ էության վերահսկում են իշխանության քայլերը, ստեղծում հակակշիռ, իսկ երբ այդ հակակշիռը թուլացվում կամ ճնշվում է, խախտվում է ամբողջ համակարգի հավասարակշռությունը։ Ըստ զրուցակիցներիս, այսօր Հայաստանում տեղի ունեցող գործընթացները հենց այդ հավասարակշռության խախտման մասին են։ Երբ իշխանությունը պայքարում է ոչ թե խնդիրների, այլ դրանց մասին խոսողների դեմ, արդեն հստակ ազդանշան է, խնդիրները չեն լուծվելու, իսկ դրանց մասին խոսողներին պարզապես փորձելու են լռեցնել։ Սեդա Մակարյան, Տարոն Ղանդելյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։